Այս պատմությունը մենակ ընկերության մասին չի։ Այս պատմությունը երկու ժողովուրդների մասին է։ Նույն հողի վրա ապրող, նույն հողը սիրող։ Այս պատմությունը նրա մասին է, որ ազգությամբ եզդի տղերքը գնում են սահման ու գնալուց ասում են մեր հայրենիքը պահելու համար են գնում։ Մեր հայրենիքը, մերը։ Եվ որ մեզ այսքան ուժեղ է դարձրել, ու որի համար մենք տալիս ենք ամենաթանկը։ Հայրն կյանքի ծավը տանեմ։ Ոնց եք։ Լավ, ես ոնց է որ չես ասել որ գալիս ես։ Նոյ ջան։ Ոչ չեմ ասել։ Ռեզոն գրել է որ գալու եմ։ Արա ես ասում եմ ուրա, հիմա պետքա գյուղի սկզբում կանգնած ինձ սպասի։ Ահա ճիշտ ես ասում։ Նոյ ջան, որ Ռեզոն ստեղ լիներ ինքը առաջինն էր գալու քեզ գրկեր ու աներոտ։ Հենց գյուղի սկզբից էլ քեզ կդիմավորեր առաջինը։ Ախո ինչ է եղել։ Երկու օր առաջ Ռեզոյի աղբերն է զոհվել։ Ընկերներից մեկը ասաց, որ չի զոհվել, բայց այդ ուրախությունը մի օր էլ չտևեց։ Մի րոպե։ Ինչ։ Հա, Նոյ ջան։ Երկու օր առաջ Ռեզոյի աղբերն է զոհվել ու լուրը հաստատվել է։ Ռեզոն ինքն է գնացել, որ ճանաչի դիակը։ Թողել եք, որ ինքը գնա։ Հա, Նոյ ջան։ Ես չեմ հիշում ոնց եմ ծանոթացել Ռեզոյի հետ, որովհետև փոքր եմ եղել։ Մեր տները իրար կողք էին, ու ինչ ինձ հիշում եմ, Ռեզոյին էլ եմ հիշում։ Մանկապարտեզ, դպրոց, բռնցքամարտ, ծիրան գողանալուց մինչև բանակ ճանապարհել։ Լավ։ Մեկ-մեկ ինձ թվում է նույն Մարտին ենք տարբեր ազգությամբ ու տարբեր ընտանիքներում ծնված։ Մրցումների ժամանակ Ռեզոն էլ էր հայկական դրոշի տակ կռվում։ Ու հաղթանակները նվիրում սահմանին կանգնած տղեկին։ Ես ու Ռեզոն անբաժան էինք։ Ռեզոյի աղբերը մեզանից մի քանի տարի էր մեծ։ Ու Ռեզոյի համար համ հեր էր, համ աղբեր։ Ու հիմա Ռեզոս մենակ էր մնացել։ Ես էլ մի քանի օրից պետք է հետ գնայի։ Sé que el Noy. Armine. Գրկիտ հուտ։ Զինվորդ հետ եկել։ Գնա տղես։ Գնա թող մերդ գրկի։ Թող կարոտն առնի։ Ես ամեն հետ եկող զինվորի հետ քիչ-քիչ ծնվելու եմ, բայց հիմա չեմ ապրում, հիմա վերացած եմ, բայց շատ ուրախ եմ, որ զինվորները տուն են գալիս, շատ ուրախ եմ Նոյ ջան, որ դու տուն եկար։ Որ դու եկար։ Որ դու եկար։ Որ դու եկար։ Մամ, Ռեզոն ուր է։ Ինչ ես ակիլես է, ես ինչ համազգես տա։ Այն դուրս կան կաս։ Ու ես գիշերը գնում եմ։ Ինչ ես խոսում, դու ոչ մի տեղ էլ չես գնում։ Ինչի՞ չեմ գնում։ Դու գնում ես, բոլորը գնում են, ով զենք բռնել գիտի գնում է։ Yes. Ինչի պետք է չգնամ։ Լսի, լսի ցավը տանեմ, ես մի շաբաթով եմ եկել ընդամենը։ Ես մի շաբաթից հետ եմ գնալու։ Մենք այնտեղ ամուր պահում ենք սամարա ու կպահենք։ Լսում ես։ Ես քեզ խոստանում եմ, որ հետ եմ գալու ու կողքդ եմ լինելու։ Հավատում եմ։ Բայց ամեն մեկս մեր կտոր հողն ունենք ազատելու։ Ես էլ, աղբերս էլ։ Երեք մեր ես դիտեղեքը ճոկատ կազմեցին ու գնացին։ Նոյ, ես մեր հողն էլ աղբերս։ Ես հողը մեզ էլ կյանք տվե։ Ու հիմա Ես հողը սպասում է երբ են իրա որդիները ոտի կանգնելու։ Ու կանգնեն նենց, ոնց մոր համար կկանգնեն։ Լսի, դու ինձ մի բացատրի, ես էդ ամեն ինչը գիտեմ։ Ես որ ասում եմ աղբերս ես տարբերություն չեմ դնում։ Բայց դու հիմա ոչ մի տեղ չես գնում։ Մորդ մասին մտածել ես գոնե։ Ես մորս մասին մտածելով եմ գնում։ Լսի ցավդ տանեմ, աղբերդ նորազովել, հերել չունես, մորդ ում ես մենակ տողնում գնաս։ Լսի դու իմ աղբերն ես, նշանակում է, որ աղբերդ էլ է իմ աղբերը։ Չէ Ռեզոն, մենք քո աղբոր վրեժը կլուծենք, ես կլուծեմ, սամանին կանգնած տղերքը կլուծեն։ Որովհետև այդ տղերքը մենակ իրանց կողքին կած տղերքի համար չեն կռվում։ Հասկանում ես ինչ եմ ասում, մենք այդ վրեժը կլուծենք անպայման։ Բայց ես հիմա գնալու եմ, մտածելով, որ քո փոխարեն եմ գնում, որ դու ես գնում։ Բայց խնդրում եմ, մի հատ լավ մտածի, հիմա քո գնալու ժամանակը չի։ Հիմա չի այդ ժամանակը, հասկանում ես։ Թող գնա։ Թող գնա Նոյ։ Մի պահի։ Ես գիտեմ, որ մենակ եմ մնում։ Բայց հետ չեմ պահել, մի բառ չեմ ասել, թող գնա։ Ես կուզեի, որ իմ երկու երեխեն էլ իմ հետ լինեին, այստեղ իմ տանը լինեին։ Բայց չեմ ուզում, որ Ռեզոս մտածի, որ աղբոր գործը կիսատ մնաց։ Ես էլ չեմ ուզում մտածեմ, որ իմ տղեն իզուր զոհվեց։ Երբ որ հաղթենք, ասում եմ հաղթենք, որովհետև Այդ նաև իմ հաղթանակն է։ Ես այստեղ եմ ծնվել, այս հողի վրա։ Իմ երեխեքին այստեղ եմ ունեցել։ Այդ ժամանակ կլինի իմ հաղթանակը։ Իսկ եթե չհաղթենք, Այդ ժամանակ կմտածեմ, որ իզուր էր։ Հիմա ինձ ցավակցություններն ու լացը չի սփոփում։ Չէ։ Ինձ համար միակ սփոփանքը կլինի հաղթանակը։ միակ սփոփանքը հաղթանակն է Դու գիտես, որ դու իմ աչքի լույսն ես։ Հիմա մենակ դու ես ինձ պահում ես կյանքում տղես։ Այդ դժվար պատասխանատվությունը քո վրա ընկավ։ Դու անպայման հետ ես գալու Ռեզո։ Դու պիտի հետ գաս Ռեզո։ Ես գիտեմ, ես հավատս չեմ կորցրել ես դրվար պահին, ես գիտեմ, որ իմ աստված ինձ մենակ չի թողնի, իմ աչքի լույսը, մյուս լույսը չի տանի, ու դու կգաս, դու պիտի գաս, դու կգաս, Բան չես կերել, հա? Գոնե մի քիչ միրգ կեր։ Չեմ ուզում, մամ, սոված չեմ։ Տղես, քանի օր ես մնալու։ Մամ, ես հիմա քեզ կարևոր բան պետք է ասեմ։ Ես մի շաբաթով է եկել, հրամանատարը ուղարկել էր, որ հանգստանայի, չէի ուզում ուղղակի ստիպեց, ու ես վաղը ետ եմ գնում։ Նոյ։ Մամ, ջան, խնդրում եմ, որ ինձ հասկանաս։ Ռեզոն վաղը գնում է, ես չեմ կարող իր այդ չգնեմ, որովհետև աղբերը զոհվել է ինքն էլ է գնում։ Ու ես պետք է գնամ իր հետ ու ամեն ինչ անեմ, որ իրան ետ բերեմ տուն, ես պետք է իր կողքը լինեմ։ Հասկանում ես, չէ՞, քեզ խնդրում եմ, որ չլացես, մամ, խնդրում եմ քեզ, որովհետև դու ինձ ուժեղ ես պետք, ինձ քո ուժն է պետք, մամ, հենց քոնը, հասկանում ես։ Խնդրում եմ, որ ինձ օրհնես, հավատալով ու վստահելով, հա մերս։ Աստված օրհնի քեզ բալես, Աստված օրհնի։ Ես հավատում եմ, դու Ռեզոյին տուն ես բերելու, Աստված թող բոլորին տուն բերի, հասցնի իրանց մայրերին։ Տղես, մենակ մայրը գիտի պատերազմի իսկական գինը, մենակ մայրը, ուրիշ ոչ մեկը չգիտի, թե մենք ինչ ենք զգում, ուրիշ ոչ մեկը չգիտի, թե մենք ինչ ենք տալիս հայրենիքին, բալես, ես, քեզ եմ սպասելու, ամեն օր քեզ եմ սպասելու, ու դու գալու ես այսօրվա նման, առանց զանգելու, գիշերը կամ առավոտը ոնց կուզես, մենակ գալու ես, ես չեմ նայելու ոչ մի լուր, ես չեմ լսելու ինչ են ասում, ես սպասելու եմ քո գալուն, ու դու գալու ես, ու դա լինելու է, իմ խաղաղությունը, քո գալը, դու գալու ես, որ որ իմ պատերազմը ավարտվի տղես։ Լսում ես։ Բալես։ Բալես։ Ռեզոն, ժամանակն է։ Նոյ։ Մամ, դու ինձ բան ես խոստացել։ Ես իմ խոստումը պահում եմ։ Ես չեմ լացում։ Թաց աչքերով քեզ չեմ ճանապարհում։ Դու գնարի, հետո ես այնքան լաց կլինեմ, որ այս օրերի կուտակված արցունքներից ազատվեմ տղես։ Բալես։ Խոդա թևտե։ Նոյ, հնացին։ Տղեկի մեծ մասը նամակներուն էին գրած։ Մի մեծ քար ունեինք, այդ քարի տակ էինք հավաքում, որ եթե մեկին մի բան պատահի, իր նամակը մորը տանք։ Այդ նամակները պակասում էին։ Հետո տեղը նորերն էին ավելանում։ Ու այդ նամակների պակասելու հետ մեր մոտ ավելանում էր վրեժը, ցասումը, ու ավելանում էր նաև հաստատակամությունը, որ հաղթելու ենք։ Այդ նամակները չպետք է հասնեին հասցեատերերին։ Այդ նամակները գրվել էին, որ մնային այն մեծ քարի տակ դրված։ Ու մեզանից ամեն մեկը այդ նամակը դնում էր այն հույսով, որ ինքն էլ կհանես ախպերս։ Ոնց լինի նույնը։ Սպասող հլը լսի, որ հետ գնանք պարապելու ենք, չէ՞, էլի։ Անպայման ենք պարապելու, նույն ջան, անպայման։ Իսկ ես իմ նամակը Ռեզոյին էի տվել։ Իրենն էլ բայել էի մոտս։ Բայց ամեն ինչ անում էի, որ Ռեզոն աչքիս առաջից չկորի, որ հետը լինեմ, որ մի բան լինելուց փրկեմ, որ տեր կանգնեմ, որ այդ նամակը պետք չգա, ու որ Ռեզոյի տանդուրը ինքը ծեծի, ոչ թե ես։ Էդ ինչ էր անում։ Դու չկարդաս։ Նայրեն ես գրել։ Հա, բայց դու դժվար հասկանաս իմ գրածը։ Որ չհասես էլ անգիր գիտեմ ինչ ես գրել։ Պատերազմի լեզուն հեշտ է կարդացվում։ Ես էլ իմ նամակն է։ Բայց ես ոչ մի բան չի նշանակում, որովհետև մենք անպայման հետ ենք գնալու։ Չի քննարկվում։ Բայց եթե… Եթե չկա։ Այդ եթեն էլ չասես, Նոյ։ Ես ուղղակի մեր հանգիստ լինելու համար է։ Ես իմ մորը մենակ չեմ թողի։ Ու դու էլ։ Այդ եթեն էլ չասես։ Ես ուղղակի պահում ենք մեր մոտ։ Ռեզ։ Նոյ։ Ախպերս, դու գիտես, ես մորս համար եմ ստեղ։ Մորս ու ինձ հաց ու ջուր տվող ու կյանք տվող հողի համար եմ ես ստեղ։ Ես չեմ ուզում մենք մտածենք զոհվելու մասին, բայց դե իրար ինչ խաբենք։ Պատերազմի դաշտում մահը կյանքից առաջ հանգնում։ Ավելի շուտ ես մահվանը հանդիպում։ Բայց մենք պետք է իրար մի բան խոսք տանք, որ մեկն ու մեկս պարտադիր հետ են գնալու։ Հետ են գնալու, որ մեզնից մեկը երկու մոր մասին հոգ տանի։ Այդ մեկը պարտավոր ենք, աղբերս։ Հա, ճիշտ ես։ Ստեղ ամեն մեկիս այդ գնալը մղիթ արանքա լինելու մյուսի կորցրածի համար։ Բայց մի բան լավ իշի։ Մենք անպայման հետ ենք գնալու։ Ըստ նամակներն էլ ուղղակի ապահովության համար են։ Որ մի 10 տարի հետո տանք մեր երեխեքը կարդան մեր ձեռքով ենք տալու։ Որ կարդան ու հասկանան ինչ ենք վճարել իրենց կյանքի ու ազատության համար։ Նոյ, մի բան էլ ասա ախպերս։ خادي أخرى بدأ حفتي دم ملتي السجيدة مرتلو شيشمس بشتوت أبا خير هاري سلامت وغيري لو خادي تو أوكي سيرفي أغريدوكي Ես ինչ եմ անում։ Ինչ է եղել, որ լացում եմ։ Իմ Աստվածը մեծ է։ Իմ Աստվածը հզոր է։ Իմ Աստվածը կփրկի, կգրկի երախոս, փամփշտից կպաշտպանի։ Ինձ մենակ չի թողնի։ Ես կռիվը արդար է։ Այս կռվին անեծք չի կպնի։ Այս կռիվը աղոթքի կռիվ է, արդար աղոթքի։ Ռեզոս տուն է գալու։ Ես հավատում եմ, Աստված ինձ մենակ չի թողնի։ Աստված ինձ մենակ չի թողնի։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղեցի անուն քո, երկեստի արքայություն քո, Եղեցին կամքո, որպես երկինս և երկրի եսած մեզ հանպազորը դուր մեզ այսօր, և թող մեզ զպարտիս մեր, որպես և մենք թողունք մեր ոնց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ պրկյաս մեզի չար է։ Նոյ! Զիքո է արկայություն, և զորություն, և պարկ, հավետյանս, հավատենից, ամեն։ Ես հավատում եմ աղոթքի ուժին, ես հավատում եմ զինվորի ուժին, դու հետ ես գալու բալես, որովհետև հոգով ուժեղները պարտվել չգիտեն։ Հոգով ուժեղներին Աստված միշտ մի կյանք էլ անվիրում, Հավերժական մի կյանք, ու կապ չունի մենք երկրի վրա ենք հանդիպելու թե երկնքում։ Դու արդեն հաղթել ես մահը, ես արդեն հաղթել եմ ցավը, մեզ էլ հաղթել չի լինի, մեզ էլ ցավեցնել չեն կարողանալու։ Պետք է 7 հոգով մի դիրք գրավեինք, որ թշնամին չբարձրանալ մեր կողմը։ Մենք մի 40 հոգի էին, մենք 7։ Նոյ! Մի պահ հասկացա, որ հետևիցս գալիս են։ Պատտվեցի ու կրակեցին։ Նոյ! Ցավոց մի պահ ինձ թվում էր վերջ։ Մենակ Ռեզոյիս եմ հիշում, որ ինձ կրակողին էլ, կողքինին էլ պարկացրեց գետին ու վազեց դեպի ինձ։ Դրանից հետո հասկացա, որ ինձ գրկած վազում է։ Ու ամեն րոպե զգում էի, որ թուլանում եմ։ Ռեզո թող, Ռեզո, ես ապրող չեմ ասում եմ թող։ Դե թող Ռեզո։ Ռեզո, հետ գնալու հրամանք։ Լսի, Listen. Stop him! Stop him! Noy. Listen to me. Yes, I ask you to meet us. Arten mer dilkelumeng. Izlesi mi pak yaşkeret. Noy. Acht beles. Aras kes çem gene boş bitir. Kam elkusum menmengster. Kam yaret genumeng. Lesumes? Uriş banen kim apaymana voru. Derri uriş ban. Kam menmeng. Kam yaret genumeng. Acht beles. Gnatsik. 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 Մեր դիսկերը մեր կարդ, ես մեզ ենք տողում եմ, կարևոր է դու ես, աղբերես ես չէ, դերա աղբերես ես չէ, արի… Ես գնացել էի, որ Ռեզոյին ետ բերեի կրվից, որ կողքը լինեի, որ փրկեի, բայց Ռեզոն փրկեց ինձ։ Եթե այն օրը ինձ թողներ ու վազեր, իրեն ոչ մի բան չէր լինի, կհասցներ, բայց ես կամ գերի էի ընկնելու, կամ առնակամ լինեի։ Ռեզոն երբեք ինձ մենակ չի թողել, որովհետև ես ու Ռեզոն աշխարհի տարբեր ծայրերում իրար հետ հաղթանակ ենք կիսել։ Մենք կիսել ենք այն ինչը սովորաբար չենք կարողանում կիսել։ Պարտություն կիսելը հեշտ է։ Դու պատրաստ ես մեծ մասը ուրիշին տալ, շռայլ լինել։ Բայց հաղթանակը կիսում են ուժեղները միայն։ Հիմա չեղում ես, իմն էլ։ Մենք չպետք է պատրաստություն տեսնենք, որ մարդ ես կարող է մի օր մեռնենք։ Արի պատրաստվենք նրան, որ հաղթելու ենք։ Լսում ես, այդ ավելի լավ է, ու այդ ավելի մոտ է իրականությանը։ Բժշկուհին ասեց, լացել ես, այ մամար։ Դա չէ հա խափում է։ Այդ ինքն էր իմ համար լացում։ Իմացա, որ ինձ դուրս են գրում, նեղվել էր, մտածում էր, որ էլ իրար չենք տենալու։ Բա ինչ պետք է անեմ։ Ճարիում։ Բա չիկով։ Իմացանք, որ տղերքը նահանջել են։ Բայց հետո կոտորել են դրանց ու վերցրել են դիրքերը։ Տղեքը զանգել ասում են, որ Ռեզոն մի քանի թուրք է պարկացրել։ Ասում էին եկեք տեր կանգնեք դիրքերին։ Ասում էին եկեք հաղթանակը կիսեք տղեք։ Ու մենք գնալու ենք։ Գնալու ենք, որ հաղթանակը բերենք մինչև Երևան։ Բերենք ու հաղթանակ կիսելուց էլ լինենք շռայլ ու չափսոսենք։ Բերելու ենք, որ Ռեզոն ու իր մայրը իմանան, որ ինչքան իրենք են սիրում այս հողը, այդքան էլ ես հողն է սիրում իրենց, ու որ ես հողը իր համար թափած արյան դիմաց շնորհակալություն ասել գիտի, ու հենց դրա համար էլի ետ ենք գնալու, ախպերս ու ես։